Հանդիպում առողջապահության նախարարությունում ախոնդրոպլազիա ախտորոշմամբ երեխաների ծնողները հանդիպել են առողջապահության նախարարի հետ։ Հիշեցնենք, որ արդեն մի քանի ամիս է բողոքի ակցիաներ են ընթանում ախոնդրոպլազիա ախտորոշմամբ երեխաների ծնողները առողջապահության նախարարությունից պահանջում են իրենց երեխաների համար կենսական նշանակություն ունեցող դեղամիջոցի ֆինանսավորում։ Եվ ահա, դեղամիջոցի կարիքն ունի ընդհանուր առմամբ 16 երեխա։ Եվ ահա, ծնողների խոսքով հանդիպումն ավարտվել է անարդյունք, նրանք հանդիպում են պահանջում նաև վարչապետի հետ։ Մյուս կողմից, առողջապահության նախարարությունը նշում է, որ եթե սեպտեմբեր ամսվա տվյալներով ԵՄ-ը անդամ մի քանի երկրներ պատասխանատվություն ստանձնեն և պետական բյուջեից ֆինանսավորեն ախոնդրոպլազիայի դեմ նոր մշակված դեղամիջոցը, ապա Վրաստանը կլինի աշխարհի առաջատար երկրներից մեկը, որը կսկսի այս պատասխանատվությունը իրականացնելու և կիրականացնի դեղամիջոցի գնման համար անդրաժեշտ ընթացակարգերը։